ասեն։ Ասեն մենք, օրինակ, այսինչ միավորը, կամ այսինչ շարժումը, կամ այսինչ կազմակերպությունն ու կուսակցությունը, այս մի բանի համար պատասխանատու է։ Այս մի փողոցը կարա փակի, այս մի համայնքում կարա մարդկանց փողոց դուրս բերի, այս մի մարզում կարա այսքան քանակություն մարդիկ դուրս բերի։ Իսկ ոչ մի բանում Դե ասեն չկայացած մարդիկ, որոնք որ ոչ մի բան են, զրո են, տարբեր տեղերից ֆինանսավորումներ են ստանում, ու մի մեծ-մեծ նստել լրատվամիջոցների առջև խոսան, ես թույլ չեմ տալու։ Վաղը մյուս օր եթե շարունակեն այդ ոճով, հատիկ-հատիկ իրանց դեմը ասելու եմ, իրանք ով են եւ ինչ են։ Չի կարելի։ Եվ ինչ եք շահելու։ Դե ոչ մի բան չենք շահ, դրա համար Այսպիսի էներգիայով չեք խոսում, մի օրի դեմ ոնց որ իրար դեմ եք խոսում։ Դրա համար պետք է իրանց չափերի մեջ պահեն։ Այսպիսի էներգիա ոնց որ ընդդիմությունը խոսում է մեկը։ Ես այս էներգիայով ամեն տեղ եմ խոսել եմ։ Ես այս էներգիայով Նիկոլի դեմն էլ եմ խոսացել, քանի տարի էլ խոսացել եմ, պետք է եղել որտեղ գնացել է իր երեսին ինչ ասես ասել եմ։ Թող ոչ մեկ չփորձի մանիպուլացնի։ Հիմա